այս տերունական օրդյալ առավոտում ողջունենք բոլորդ մեր կրչին դեր Հիսուս Քրիստոսի անունով և Աստվածաշունչ ենք 27-րդ սաղմոսեն բիդի գարկացվի, որ մի երկ փոխանակ տերունական աղոտքին շարագան մնե, որ բիդի երկենք, անշուշտ պարերը թրված բիդելա, 7-րդ շարագանն է. Հիմա բիդի գարտանք տերոջը խոսքեն, սաղմոսներեն 27-ը արկան տերոջը խոսքեն, ռամեցեք։ Դերը իմ լույսս ու պրգությունս է, ես որ մե բիդի վախնամ, դերը իմ գյանքիս աբավենն է, ես որ մե բիդի թողամ, չարերուն իմ մարմինս ու դելու համար, ինձի մոտեցած ադենը, իմ նեղիչներս ու թշնամիներս սահեցան ու ինգան։ Եթե վրաս զորքի պանակ ելել է, սիրդս պիտի չվախնա։ Եթե վրաս պատերազմի պատրաստությունը լա, անովալ ես վստահ պիտի ելլամ։ Պամը գխնդրեմ դերոչմեն, ու ասիգա գաղաչեմ, որ գյանքիս բոլոր օրերը դերոջը տանը մեջ քնագիմ, դերոջը վայելչությունը տեսնելու, անոր դաջարի մեջ զինք խնդրելու համար, դերորդների Սուրբ խոսքին ընթերցումը։ Համար ասելիք ունիս,
Մեզի համար ծրագիր մը պատրաստած ես։ Գաղութենքով դեր, որ մեր ականջները փանաս, որպեսի քու հավիտենական ծրագիրդ մեր անհատական կյանքերուն համար հասկացած, գարենանք ժամանակի մեջ և ժամանակի դուրս, խոսքով և քործքով քեզ փառավորողներ ըլլանք։ Շնորհակալենք առողջության համար, շնորհակալենք նյութականին համար, շնորհակալենք մեզի տված հաղորդակցության համար, քույր եղբայրներու ընտանեկան բարականներու։ Գաղութենքով դեր, որ մեր հարաբերությունները քեզ մոտ վառ մնան, օրեոր աճին, օրեոր բտղափեր ըլլան։ Խնդրենքով դեր, որ այսօր մինչ կուքանք քեզ բաշտելու, քեզի կբերենք նաև աշխարհի տարածքին գտնվող քու բոլոր դեղական եկեղեցիներդ, հայրենիքի մեջ ըստ Սփյուռքի տարածքին, մեր լեզվեն և տարբեր լեզուներեն նամանավանդ այն երկիրներու մեջ, ուր քու խոսքիդ, քու եկեղեցիդ և քու զավակներուդ համար հալածանք կա։ Գաղութենք, որ մեր եղբայրները, քույրերը պահես, անոնց վկայությունները հաստատես և շնորհես, որ մինչ բոլորս վերին նպատակներուն կծառայենք, ամեն օր ապրինք քեզ մարմնացնով, քեզի գերբարանարգից եղող կյանքերով և վիճակներով։ Այս առավոտում գաղութենք, որ այս պաշտամունքի ընթացքը թուն առաջնորդես, թուն կարավարես, ամեն մեկ բաժինի մեջ թուն փառավորվես և երևնաս, և մեզի սորվեցնես անպարունակ կյանքը, մեզի սորվեցնես խոնար կյանքը, մեզի սորվեցնես գետրոնանալու վերին երկնային քաներուն վրա, դուր որով դեր այս պահը օգնե մեզի, որպեսի գետրոնանանք Աստված պաշտության վրա, գետրոնանանք քու վրա, և նայինք, թե մեզի անհատապես և հավաքապար ինչեր ունիս սելիք։ Գաղութենքով դեր, որ հիվանդներ, դգարներ, բացականներ, ուր որ գտնվին, ինչ վիճակի մեջ որ են, այցելես, բժշկություն տաս, քու կամքդ հայտնես, զորացնես, որպեսի քու զավակներդ ուր որ են, միշտ քեզ ցոլացնենք, քեզ ցույց տանք մեր շրջապատին։ Այս բոլորը կխնդրենք մեր դեղ մերնով և մեզ հավիտենական սիրով-սիրով Դեր Հիսուս Քրիստոսի անվանը պարքին համար, որում բայել է պարք, պադիր, իշխանություն հավիտյանս։ Ամեն։ Մինչ ոտքի վրայի մեր վաշխամունքի ընթացքը կշարունակենք 191-րդ երգը երգելով։ 191 Աստված հոս է մեզ օրհնելու։ Yeah.
թեթուն գարոդես նոր օրհնության դերը անպայման գուտա։ Ուստի մեր ոգևոր կյանքի բոլոր անգյունաթարցը, խոսքը և գործքը ըլլալու ես սրդանց, որպեսի դերը դեսնե և դերը իր օրհնությունները խաբե մեր վրա մարմնավոր, նյութական և ոգևոր։ Մեր փոխասած ընթերցումը 29-րդ բաժինն է։ Սուրբ հաղորդություն։ Վասնզի դերոչմեն ընդունեցի, զայն որ ցեզիալ ավանդեցի, թե դեր Հիսուս իր մատնված գիշերը հաց առավ, և քոհանալով գդրեց ուսավ, արեք ու գերեք, այս է իմ մարմինս, որ ցեզի համար կգդրվի, ասի գարեք ձեզ հիշելու համար։ Նույն ես ալ կաղաթը ընդրիկեն երեմ արավ ուսավ, այս կաղաթը նոր ուղթ է իմ մարմինովս, ասի գարեք, քանի անգամ որ խմելու ըլա, ձեզ հիշելու համար։ Վասնցի, քանի անգամ, որ այս ծավատը խմեք, տերոչը մահը գվահմեք, մինչև ինքավա։ Ուստի ով որ այս հացուտ է, գան տերոչը կավատը խմե անարժանապար, բարդագան պիտի լա տերոչը մարմինին ու արյանը։ Ուրեմն թող մարդ իր անձը փորձե, ու այնպես այն հացեն ուտե, և այն կավատեն խմե։ Վասնձի ան, որ անարժանապար ուտե ու կխմե, իր անձին թագաբարդությունը ուտե ու կխմե, Վասնձի դերոչը մարմինը չորոշեր։ Ասոր համար ձեր մեջ շատ հիվանդներ ու ցավակարներ գան, և շատեր ալ գնչեն, Վասնձի եթե ինձ զինքնիս թադելու լայինք, պիտի չթադվեինք, իսկ երբ թադվինք, դերոչ մեկը խրատվինք, որպեսի աշխարի հետ չթադաբարդվինք։ Ուստի իմ եղբայրներս, երբ մեկ դեղ գժողվիք ու դելու, հիրարու սպասեցեք, իսկ եթե մեկը անոթի է, թող իր դանը մեջ ու դե, որ չլաթե թադաբարդության համար ժողվիք։ Ողորմե ինձիով Աստված, ու ողորմության համեմատ, ու արատ կթության համեմատ, չնչե իմ հանցանքներս, իմ անորենութենես, բոլորովին զիս լվա, ու իմ մեղկես զիս սրպե։ Ներորդներ Սուրբոսկին ընթերցումը հրամեցե իմանքսի։ Մեր հաջորդ երկը 77-րդ երկն է։ Are
Վերջինը Թեկդեմբեր 14-ին մեր բարեկան, գիտեք որ մեր եկեղեցին 94 բարեկան է, 94, և Թեկդեմբեր 14-ին մեր բարեկան ճաշկերույթը պիտի ունենանք. Այս բոլորը գսեն, որպեսի թվականները իմդի ունենակ, ուրիշ խաչացելում չլա, և միասին ըլլանք Տերոջը փառք տալու, ուրախանալու և վճռելու, որ քարիք 90-94 տարիներու մեջ ինչ միտենենք Տերոջը առաջնորդության։ Քիչ երբ հաղորդության սեղանն է, կհավատամ, որ ամեն մեկս պատրաստված եկած ենք սեղանեն ուտելու և խմելու։ Ցավով ուզենք հայտնել, որ մեր դարեց քույրերը, Մարի քույր Բասմաջան, Անահիտ քրոջ Գեսուրը, որ Գեսուրի չեր նմանել, պատվական անձնավորությունը Տերոջով ննչեց, և դեր գամի այս հինգշաբթի առավոտ ժամը 11:30 Սուրբ Պետրոս Շրմմուեի վրա եղող առաքելական եկեղեցու մեջ միդլա ուղարգավորության առաջին բաժինը, և ապա ժամը 1-ին ուղարգավորությունը տեղի ունենա Pierce Brothers Valhalla գերեզմանատունը, և որ մեհ հետո Lourdes Banquet Hall-ի մեջ հիշադակի ճաշը։ Ուրեմն դերգամի հինգշաբթի օր ժամը 11:00-ին Սուրբ Պետրոս եկեղեցու մեջ ուղարգավորություն, և ապա թաղման բաժինը մարական մեջ միտելա։ Բոլորանում, որ հիշադակ գհարկեն և գուզեն ներգալա, գրնան ներգալա, և մեր եկեղեցով ծավակցությունները գհայտենք Անահիտ քույր Բասմաջանին և ընդանեկան բոլոր բարականերուն։ Դեր մխիթարե զորացում է, և դեր դավոր մեր ընդանեկան բոլոր հարաբերությունները ըլլա Տերոջը հաջելի, Տերոջը փառքերով։ Ասոնք է մեր ձանցումները, հիմա մեր սիրո նվերները վիրավարեն։ Ջորջը պայքանից է։ Տերոջը սրբազան խոսքեն պիտի գաթան առաջին մնացորդած 23-րդ թուրքուն 9-րդ համարը գսե։ Ժողովուրդը մնացած գամավոր ընձաներու համար ուրախացան, քանզի գամավոր ընձան բոլոր սրդով մատուցանեցին Տերոջը, ասոր համար Թավիթ թագավորն ալ խիստ շատ ուրախացավ։ Օրդնյալ է Տերոջը խոսքը, վերաբերենք մեր եղբայրները, որ մեր Տերոջ սիրո նվերները համակեն, հարուտ եղբայր։ Մեծ է քո Սուրբ անունդ, ով դերթուն ես մեր դերը, հայրը, աստվածը, ապավենը, ամրոցը, առանց քեզի կյանք չի գա, առանց քեզի հույս չի գա, ով դեր
Պարտուդանք որ աս քերեցիկ արաբոդյան օվդերտուն օրդնություններով լեցուցիր մեզի շուկելու տակը առնելով գարաչնորթուին կուդանդ մեջ օվդեր գխոն արին քու ոդկերու դարչելով օվդեր օրդնի ամեն աս հավաքված ընձաները որ ամեն մարդ իր սրդի համեմատ տվավ թուն պազմացուր եւ պատրաստի ատ նպատակի մեջ որ պիտի գործածես ամեն ինչ քու գամքովդ եւ փառքովդ լավը խնդրենք քու սուրբ Paravorial tangakin anonov et Jesus Christos e anonov et Trent. Amen. Mer asvoz ashuncher kanat. Սրաններուն եդևը կտնվող աստվածաշունչերը որպեսի ծուրության պանակ 320-րդ էջն է նոր գդագարանի պաժինը։ Քրետ է աստվածաշունչի վերջավորության։ Երորդ Հովանում։ Եթե պատրաստ ենք, հարկան տերոջ խոսքին մոտ գիտահիտենք։ Առաջին երկու համարները պիտի կարծամ։ Երեցեն կայոս սիրելի են։ Զոր ես կսիրեն ճշմարտությամբ։ Սիրելի։ Աղոտ կնեմ որ ամեն գողմ է հաջողության մեջ ու առողջ լաս, ինչպես կու հոգի դալ հաջողության մեջ է։ Դեր այս տերունական առավոտում քեզի գնայինք, որպեսի կու գենարար խոսքովդ մեզ գերագրես։ Ախորժակ տուր, որպեսի կու խոսքդ լափենք, ու խոսքդ ճշմարտություն է, որտնե մեզի, որպեսի քու ճշմարտությանդ մեջ մնանք, Հիսուսի անունով, ամեն։ Հրամեցեք։ Հարց գալու ենք, արդյոք բոլոր հավատացյալները հավատքի թրական օրինակներ են, ամեն մեկս, եթե ոչ քանի մհատ, քանի մտասնյակ, քանի մհարիր, հավատացյալներ, քույրեր և եղբայրներ կճանչնանք, և հարցում այդ է որ, բոլոր հավատացյալները, որոնք ես կճանչնամ, անոնք թրական օրինակ են ինձի և ուրիշներու։ Առաջին երեք տարերուն հռոմեական կայսրության ժամանակաշրջանին միլիոնավորներ Քրիստոսը ընդունեցին որպես դեր և որպես փրկիչ։ Եվ հարցնելու ենք, այդ միլիոնավորներեն քանի հատը իսկապես սրդանց ջիգերով նվիրված էր դեր Հիսուս Քրիստոսի, այդ միլիոնավորներեն քանի հատը ընդօրինակելի և օրինակելի հավատացյալներ էին։ Վստահ եմ, որ երբ այս հարցումները կհարցնեմ, ամիջապես միտքդ կգա գարկմը հավատացյալներ, որոնք թուն ես ճանցած ենք
Սակայն անոնց յանքերը օրինագելի չեն։ Եվ հարցնելու եմ, ինձ ինքիս նայելով, թե իմ յանքս որքան օրինագելի է իմ շուրջս կտվողներով։ Թրագան օրինագ եմ, ոչ թե բացասական։ Իմ խոսքովս և գործերովս Տերոջը անունը կփառավորվի, թե գամբատվի։ Ասոնք հարցումներ են, որոնք հարցնելու ենք, որովհետև ինչպես անցյալին ներկայիսալ և քալիքի մեջալ, բայքարգա ճշմարդության և աբա գեղձիկին, սուդին և առասպելական խոսկերում։ Եվ այդ բայքարգը շարմանգի, անցյալ շաբաթներում մեջ ըսկսավ խոսակցություն մը Ամերիկայի քաղաքական կյանքի մեջ։ Ռուսաստանը վերացավ, հիմա Ուկրաինա մը ծնավ։ Եվ կհարցնենք, արդյոք խոսակցությունները և անհաստատությունները ճշմարդություն են, հիմք ունին, ոչ թե սուտ, շինձու, մարդկային, եսասիրական տարածայնությունները։ Նույնիսկ վիճակը կդրե Հայաստանի մեջ։ Փաշինյանի գարավարությունը և նախկին բոլոր պետական բարձր պաշտոնյաները, որ մեկը ճշմարդություն է, ով է սուդը գերձիկը։ Եվ հետաքրական օրեն ասի դա նոր բանը չէ, պատմության ընթացքին միշտ պայքար եղած է ճշմարդության, գերձիկին, սուդին և շինձուին միջև։ Եվ կարևոր է, որ ամեն մեկը ստայինք որպես հավատացյալներ, մենք գերձիկին, սուդին, շինձուին գոհ ենք, ոչ թե ճշմարդության գոհ ենք։ Նոր գդագարանի ամենափոքր նամակը, երրորդ հովանում, փոքր նամակը բայց հովանդակությունը լեցուն է։ Եթե ուշադրությամբ հետևինք և գարցանք ամբողջ նամակը, ամիջապես պիտի ասենք, արդյոք ժամանակները փոխված են, այդ օրերուն թեպքերը և այս օրերուն թեպքերը նույնը չեն։ Շատ հաճախ կսենք, որ աշխարհ փոխված է, բայց հիմնական փամերում է կմնա, մինչ ճշմարդությունը պետք է մեր առօրյայի մեջ, սուդը, գերձիկը, շինձուն միշտ անոր կողն է։ Եվ հաճախ մենք ալ հավատացյալներս ալ զոհ գերթանք սուդին, շինձուին, ցևականին և գմորնանք մեր հավատացյալ լալ։ Մարդոց և հավատացյալներու քանի դոգոսը ճշմարդության չատակով է։ Ընդհանրապես, աստուծմեջ չվախծող մարդը,
ավելի ծյուրտյան եւ ուրախությամ սուդին եւ գերձիկին գողմը բիդի ըլլա Փաստիշ պատապար Գակ մահավացյալներ հավատացյալ անունը գրելով իրենքալ սուդին գերձիկին շինձուին յեդեվեյը Գարեմոր հարց այդեւոր Թուն եւ ես Ինչպիսի գյանքեր գփոլորենք մեր բանցովտական օրերուն մեջ Ճշմարտության գովնենք Ճշմարտությամբ գաբրինք Ճշմարտությունը գսիրենք Ճշմարտությունը գպաշտպանենք Ճշմարտախոսներու հետ կհարաբերենք Ոչ թե Երբեմն ճշմարտության, երբեմն սուդին գերձիկին։ Երբեմն աստծոս ընկերագիցեն, երբեմն ալ մույսներուն։ Այդպիսի բան չլա։ Բեչելա, որովհետև հավատացյալը ինչ ալ լավ վիճակները ճշմարտության գոմ ըլլալու է։ Հետագա մորեն Երբ գարտան գարսնամագը առաջին 4 համարներում մեջ նվազագույն 4 անգամ ճշմարտություն փարը գգրտնե արաքյալ։ Երբ որ փամը գգրտնվի գնշամագե կարևոր է ուշադրությունը ականջը փած գետրոնացի Մի գետրոնանար սուդին գերձիկին շինձուին այլ գետրոնացիր ճշմարտության վրա եւ իքին ամեն ինչի պաշտպանե ճշմարտությունը Երբեմն գահարցնենք որ սերը կարևոր է ոչ թե ճշմարտությունը Շատ եր գսեն սեր Այդ ճշմարտությունը ավելի կարևոր է։ Շատ հաճախ, քանի որ մեկումը գսիրես, անոր փոլոր սխալները, սուդերը չես տեսնես, չես ուզեր տեսնել։ Այդ ճշմարտությունը ամենեն գերսագանն է, ամենեն կարևորն է, ինչու։ Որտեւ քո մեջդ Եթե վերստին ծնտյան փորձառություն ունիս, ճշմարտությունը քու մեջը դե։ Երորդության երրորդ անստավորությունը քու մեջը կփնագի։ Գամ գծածես, գամ գդրտմեցնես, եւ գամալ ցույլ գուտաս որ ճշմարտությունը իր փոլոր երևույթներով քու գյանքիդ եւ հարաբերություններուն մեջ Երևնա Այս նամակը Հովանես Արաքյալ գրեց մոտավորապես 90 տարեկան էր Եվ գրեց երդասարդի Մկայոս անունով որ դեղական եկեղեցու առաջնորդներու մեջ էր Եվ ինչ գսե Արաքյալ Արաքյալը գսե գաղոթեն Գաղոթեն Թուն որքան գաղոթես Ոչ թե քեզի համար ուրիշի ուրիշներու համար Արաքյալը գաղոթե Գայոսի համար Եմ մենք մղվելու ենք իրարու համար աղոթելու, որպեսի տերոչմով զորացած մեղքի, սուդի, գեղձիքի մեջ չինանք, այլ ապրինք ճշմարտությունը խոսքով եւ կյանքով։ Սակայն մեկ բան իրականություն կա, ուր որ մարդիկ կան, հոն կան, Նյութեր եւ հարցեր եւ նաեւ գա այդ նյութերը հարցերը լուծելու
գարելիություն։ Եվ ամեն մեկ հավատացյալ հարցնելու է, թե արդյոք ես լուծում եմ, բաժին մնեմ, ոչ թե խնդիրեմ։ Խնդիր հարուցանով եմ, ոչ թե գսիրեմ դերոջ խոսքի ճշմարտությունը եւ այլ ճշմարտության կապը։ Հովանես Արաքյալ սևականություն չունի։ Ինչու գիտեք, որդեր չորդ համարը գհուշե, որ գայոսը իր հոգևոր զավակն է և իր խոսացությունը սրդանց է, ճշմարդություն է։ Ոև ադեն, սուդին դեղի մի դավ, գեղձավորություն մի ներ, այլ միշտ ճշմարդությունը ապրիր, ճշմարդությունը խոսիր, ճշմարդությունը բաշխվանե իքին ամեն ինչի։ Գրնաս ընտանիքի անդամ իմը թշնամի երևնալ, բայց ճշմարդությունը ոտնագող մի ներ։ Ճշմարդությունը ամենեն բարձր պետք է պահենք, որպես հավատացյալներ։ Եվ եթե գայոսը մեր եկեղեցի անդամներեն մեկը ըլլավ, ես քնավ եւ քնավ թշվառություն պիտի չունենայի զինքը սիրելու, որովհետեւ հետաքրական, թրական եւ սիրվելիք անձնավորություն մնե գայոսը, որում մասին երեք կարևոր գեդեր գա, որոնք ուզենք վերառնել։ Առաջինը հոգևոր առողջությունն է։ Հաճախ հավատացյալներ կխոսին, ասելով մարմինը կարևոր չէ, նյութականը կարևոր չէ, կարևորը հոգևորն է։ Արաքյալը բոլորովին դարբեր գերբով կմոդենա և գաղոցե, որ գայոսը թե մարմնավոր առողջությամբ օրհնված ըլլա, թե նյութականով օրհնված ըլլա, որովհետև իր հոգևոր զավակն է, գիտե, որ նայոտ գայոսը իր մարմնավոր առողջությունը և նյութական հաջողությունը պիտի գործածե հոգևոր նպատակներու համար։ Այս կարևոր է։ Շատեր կան մարմնավորապես առողջ են, բայց հոգևորապես հիվանդ։ Մարմնավոր առողջությունը շատ բանի օգտակար չէ, եթե հոգևորը առողջ չէ։ Հոգևոր առողջությունը գոգնե, որպեսի թե մարմինի առողջությունը և թե նյութական օրհնությունը կործածվի հոգևոր շարժարիքներով և վերին նպատակներուն համար։ Ճիշտ անոր համար է, որ Արաքյալը գաղոց է, որ գայոսը մարմինով առողջ ըլլա, նյութականով օրհնված ըլլա, որպեսի իր մարմնավոր առողջությունը և նյութական հաջողությունը կործածե հոգևորին համար։ Այս է առողջ մոտեցումը։ Որքան կարևոր է, որքան կարևորություն գնծայենք մեր մարմինի առողջության։ Որովհետև եթե մարմինով առողջ չես, չես կրնար հոգևոր ծառայություն ունենալ։ Դու կփանդարգվես հիվանդանոցի մեջ, անգելանոցի մեջ։ Մարմինի առողջությունը խիստ կարևոր է, որպեսզի հոգևորապես
շարժին նյութական օրդնությունն ալ կարևոր է, անոր համար է, որ առակյալը գաղոց է, որ կայոսը նյութական հաչողություն ունենա։ Որքան լավ գլա, երբ ամեն մեկ հավատացյալ ունենա մարմնավոր առողջություն, ունենա նյութական հաջողություն և ունենա հոգևոր օրինագելի կյանք։ Ասոն կմղեն, որպեսի ամեն մեկ հավատացյալ ծառայության մեջ։ Գիտեք, կուզեմ աղոթել, բայց կդադամսիմ աղոթելու։ Գիտեք ինչ պիտի լա աղոթքս։ Ամեն մեկուս առողջությունը մեր հոգևոր առողջության չափովը ըլլա։ Եվ ամիջապես անձնակրնությամբ պիտի ասենք, որ ես պետք է շարժիմ հոգևորապես, պետք է փոխվիմ հոգևորապես։ Քո հոգևոր առողջությունդ հայտնի է գերևի մարդոց շուրջիներուդ, Գայոսի հոգևոր առողջությունը հայտնի էր բոլորին։ Մեր մարմիներու առողջությունը գաղյալ է սնունչի հետ, գաղյալ է մարզանքի հետ, գաղյալ է հանգիստի հետ, գաղյալ է քունի հետ։ Նույն ձևով է մեր հոգիներու առողջությունը։ Եթե սնուն չգա, Աստծո խոսքը առօրյա չենք ճաշակել։ Եթե առօրյա այդ խոսքը չենք հաջնեցիր ուրիշի հետ։ Եթե մաքուր չեն մեր կյանքերը, մեր հաղորդակցությունները և հարաբերությունները, մենք հիվանդակին հավատացյալներ կլինենք։ Մեր կյանքերը գարկ ու գանոնի պետք ունին։ Եվ հոգևոր առողջությունը այդպես կլա։ Եվ երբ մեր կյանքերը առողջություն, նյութական, հոգևոր հավասարակշռված են, այն ավել է, որ դերը կպատվվի և դերը կփառավորվի։ Երկրորդ, Գայոս լավ վկայություն ուներ։ Այսինքն, Գայոս վարդապետությամբ առողջ էր։ Այսօր շատ հավատացյալներով էլ խոսիս, ինչ է քո հոգևոր կյանքի վարդապետությունը։ Աստծո խոսքի հիմնական ճշմարտությունները գիտես, ունիս, մեծամասնությունը չեն գիտեր վարդապետություն։ Ես ասինչ թվականին փրկվեցա, ասինչ թվականին ալ մգրտվեցա, այդ կամ պանքի դեմ։ Երբ հոգևոր կյանքը չէ հիմնված Աստծո խոսքի ճշմարտություններուն վրա, որոնք կհանդիսանան հոգևոր կյանքի հիմերը, եթե վարդապետություն չգա, ուղղափառ աստվածաշնչական վարդապետություն, փոքր ցնցումը թունգ դաբալիս։ Հիմերը պետք է զորավորը լան, որպեսի թուն դոգաս և մնաս կաղնիվես։ Գայոս ճշմարտությունը գաբրեր և ճշմարտությունը կպաշտպաներ։
ճշմարտության համար աշխատող մեկը ներկայոս։ Պատվական անստավորությունը։ Եվ ինչ որ հրավ, անիկա կալեց, կործեց, աշխատեցավ և դկնեցավ, այդ բոլորը հրավ սիրով։ Անիկա ճանցված է, որպես Աստծո խոսքին հնազանդող մեկը։ Շատերս Աստծո խոսքին չենք հնազանդել։ Ինչու, որովհետև մարդկային հաշիվներ կա։ Մարդկային հաշիվներ ընողը չնվաստեր դերոջը կործին, դերոջը եկեղեցին և դերոջը թագավորությանը։ Գայոս պատվական անստավորությունը։ Այնպես երևի, որ նամակեն կհասկնան, թե շատ եղբայրներ այս ժողովեն, այս եկեղեցին այցելեցին Հովհաննեսի առաքյալին։ Եվ Գայոսի մասին թրագան, առողջ, քաջալերական վկայություններ դվին։ Ինչ լավ է, քո մասիդ, իմ մասիս, մարդիկ լավ վկայություն դա։ Թե ճշմարտությունը խոսող է, թե շիտակ կործող է, հոգևորը նախապատիվ գտասե, հոգչետը ինչ է վիճակները։ Լավ վկայություն։ Աստվածաշունչը գսե փարի անունը։ Ինչ է ավելի փափակելի, օգտակարը։ Շատեր ժամանակավոր բաները կփնտրեն։ Այդ Աստծո խոսքը կքաչալերե, որ հավատացյալ փարի անուն ունեցիր, լավ վկայություն ունեցիր։ Թարծված տեր մի ունենար կյանքիդ մեջ, թափանցիկ եղիր, սրդանց եղիր, հոգևոր եղիր, վերին նպատակներուն ծառայե, ասի կա գոգնե, որ լավ վկայություն ունենանք։ Գայոս փայլով օրինակ մներ։ Եվ ամեն մեկ քրիստոնյա փայլով օրինակ մը ըլալու է։ Թուն յետևես, որ փայլով օրինակ մը ըլլաս։ Ոչ թե օրինակ ըլլալդ կսահմանափակվի եկեղեցին ներս։ Կամ ոմանց համար դունեն ներս։ Դարիներու ընթացքին ոմանք ինձի հարցուցած են, այս ինչը դամ այն ինչը ձեր ժողովին կհաջախե։ Ես վախնալով ասած եմ այո, որ լավ շարմագած է ասելու, որ ես իր մասին գիտեմ։ Շատ նոթաներ իրար մասին չեն գիտե, բայց դերը գիտե, ուրիշներ գիտեն։ Մեր վկայությունը ինչպիսին է։ Դերոջ առջև ճշմարտության գաբրինք, ճշմարտությունը կպաշտպանենք։ Ոչ թե եթե դեր մնենք, սուտին գեղձիկին հետ ենք, միասին ուրախանանք, երբեմնալ գսենք, կհիշենք, որ մեզ հավատացյալներ մենք ճշմարտության կողմը լարվի ենք, և կփորձենք ցույց տալ, որ մենք ճշմարտության կողմ ենք։ Աստվածաշունչը կխոսի և գսե մեզի, թե քաղչ մի լակ,
Օրմ այսպես կամ օր բանպես, եթե քաղճ է, ցեզ իմ թերանես, ծուրս միտի պսվեն։ Գամ եղեք հաստադուն ժշմարիտ, գամ եղեք սուդի և գերձիքի գողմ։ Ինչպիսի վգայություն ունինք։ Սանան թերս կհարցնենք, թե ինչը կայոսը ըրած էր լավ վգայության անստավորությունմը։ Ինչը գիտեք, աստծո ժշմարդությունը։ Եթե աստծո ժշմարդությունը բինդ պրնես, և չշեղիս, չդարագուսիս, ամեն քնով այդ ճշմարտությունը խոսիս և պաշտպանես, այնադեմ լավ վգայություն ունենաս։ Առաջին Սաղմոսը լսել, երանելի այն մարդը, թուն երանելի ես, ամհարիշտերուն ճամբում էտ չկարել, ձաղղն ողներուն նստած տեղը չնստիր, կյանքը պերադեսույան ենտարգել, որքան հաջախ օրվան մեջ ձաղր ընողներու հետ կնստիս, սուտ խոսողներու հետ ժամանակ կանցնես։ Եվ ամոր համար է, որ օրդություն չգա մեր անձնական կյանքերու մեջ, որ եվ թմրած անդարպեր վիճակ մգա։ Երորդ, կայոս քորձնական օրդյալ զարայություն ընող մեկն էր։ Կայոս ճշմարդության օգնող մներ։ Իր սիրտը, իր դունը, իր ձեռքը բացեր։ Մանավանդ անոնց, որոնք աստծո խոսքը գմադագարարեին։ Երբ դուքային այստեղ են այնտեղ են, իրենց տունը, Գայոսի տունը իջևան ունենային։ Գայոս կխնամեր, կգերագրեր, կուտար, կհայթայթեր, քորձնական ծառայություն։ Ոչ թե խոսք, այլ լալ օրինագելի մեկը։ Գայոսի ըրածը քաչալերություն էր, քաչալերություն էր շուրջը եղողներում։ Գայոսի ըրածը զասված կփարավորեր և զասված կմեծարեր։ Եվ Գայոսի ըրածը ճշմարդություն էր, որովհետև ինք կանչված էր ճշմարդությունը անելու։ Նաև Գայոսի ըրածը գործվածներում վգայություն էր։ Մեր խոսքը և մեր ըրածները, մեր շուրջինները գտիդեն, անհավատները գտիդեն։ Եվ դուզեն դեսնել, թե որքան հարաբերվող ենք ճշմարտության մեջ, եթե այո, թրական օրինակներ և քաջ վգաներ գլան իրենց առջև։ Խորձնական ծառայություն։ Ինչու գներ? Գայոսը ինչու գներ, ինչու իր դունը գպանա, ինչու կհիվասիրեր, ինչու միտադանով գոգներ, ինչու կխաչալերեր, որպեսի դերը բատվե և դերը պարավոր է։ Շարժարիցը մղիչ ուժը դիրոչը պարապանությունն է։ Ամեն մեկս տարբեր զարայություններ կգադարենք։ Շարժարիթը դերը պարավորել ընլավի է։ Այսօր մենք պետ ունենք Գայոսներով։ Մենք պետ ունենք Գայոսի նմաններով, որոնք հոգևորապես առողջ են, որոնք հնազանդ են դերոջ խոսքին և պատրաստ են դերոջ օրդությունները բաժնեցելու։
ամեն հավատացյալ կայոսը չէ, չի գտնանալ։ Որդև դվյալ եկեղեցի մեջ երեք անհատներ հիշված են, երկուքը թրական օրինակով, մեկը բացասական։ Թուն, սիրելի քույր և պայր, կայոս մի եղեր, դերորդնե մեզ, առատավես։ Երկու այլ 78-րդ երգեն պիտի երգենք, մինչ կպատրաստվենք հաղորդությանը։ Քեզի նման է դերոչը մարմինին ու արյունին։
երբ անարժանա պար գսե, ասել ուզել, որ բոլոր անոնք, որ վերստին ծննդյան փորձառությունը չունին, այս հաղորդության չեն գրնար մասնացի։ Այս հաղորդությունը դարբեր եկեղեցիներու հաղորդության շնման էր։ Այս հաղորդությունը դերոջը խոսքին հավատարիմ գմնա, որովհետև այս հաղորդության սեղանը դերոջը զավակներուն հետ է, դերոջը զավակներուն համար է։ Դերոջը զավակները անոնք, որ վերստին ծննդյան փորձառությունը ունի։ Եթե վերստին ծննդյան փորձառություն չունես, Աստծո խոսքը գսե, երբ անարժանապար հաղորդության կմասնակցես, կուվրատ հիվանդություն, ցախողություն և նույնիսկ մահ կբերե։ Ուստի գրավիրեմ, որ այս պահուն ամեն մեկ քույր, ամեն մեկ եղբայր իր անձը քննե։ Եթե գրնա քաջորեմը գայել, որ դեր Հիսուսի իմ անձնական փրկիչս է, այն ադեն համարձակությամբ գրնա մոտենալ։ Եվ ան, որ այս փորձարկյունը չունի, կխնդրեմ, որ քաջությունը և համեստություն ունենա նստած մնալու։ Երկնավար Եկնավոր Հայր, ես պարգենք տալիս, շնորհակալ եմ, որ այսօր էլ մեր ոգեր ուղեցիր, որ տան մեջ մեզ առողջություն ու կարողություն տվար, որ ներկայանան։ Դարձյալ պաշտենք մեծ արեն քո սուրբ անունը և հիշելով քո սուրբ գործը ամեն մեկիս կյանքի մեջ։ Շնորհակալ եմ, որ մեզ ուղղել ես այս սեղանին, դարձյալ մասնակցենք, հիշենք այն, ինչ որ մեր կյանքի մեջ արեցիր։ Ինչպես ժողովուրդը, երբ որ ասացին, որ խաչիր, խաչիր դրոն, Տեր Հիսուս, դու Գողոթայի ճանապարհը գնալով, խաչը բարձրացար, քո մարմինը տալով, խուլ մարմինը և արտահայտ թափելով, խաչի վրա դարձյալ ժողովրդին նայելով, ասացիր Տեր ներին նրանց, թե չգիտեն, թե ինչ են անում, Հայր։ Եվ, բայց ինչպես մեր կյանքի մեջ այդ խաչելով դու մեզ կյանք պարգևեցիր և քո զավակները դարձրել և ազատեցի բոլոր մեղքի գերությունից և ազատեցի մեզ և քոնը դարձրել և ժառանգակից է զավակները և օգնել մեզ, Տեր Հիսուս, մենք էլ երբ որ աշխարհի մեջ են գնում, այդ մարդկանց նման ժողովրդի նման չլինենք, որ քեզի դեպի Գողգոթան տարեցին, մոռանանք աշխարհի մեջ լինելով, մարմնավոր կյանք ապրենք և ոգևոր կյանք թողնելով, մեզ այդ զորություն տուր, հոգուդ ներկայությունով ու Սուրբ Հոգով մեզ առաջնորդի, որ միշտ կարողանանք հոգևորապես ապրենք և մեր սխալներով, մեր մեղքերով դարձյալ քեզ խաչը չանենք, այլ ապրենք, բարձրանանք քեզանով և քո անունը տանենք բոլոր մեր շրջակայքի մեջ ծառայելով և փրկությունը տանելով նրանց փրկելու միջոց կունենք։ Իսուսին ուրում է։ Տեր Հիսուս, իր մատնված գիշերը հաց արավ, օրհնեց և տվավ իր աշակերտներուն, ասաց, արեք երեք, այս է իմ մարմինս, եղբայրները կմատակարարեն։
սիրելի քույրեր, եղբայրներ, դերոջը մարմինին նշանակը ճաշակենք։ Ով բարավորյալ Սուրբ Հայր, ունես մեր դերը, հայրը, Աստվածը, Աբավեն, ով դեր, տուն Աբրահամի, Իսահակի, Հակոբի, Աստվածն ես, ով դեր, նույնպես մեր Աստվածը, ով դեր, Փառք ու դանք, որ 2000 տարիներ առաջ, ով դեր, իջար ազդի է ձեռքի վրա, խաչ ու ուսիտ առնելով, Քողքոթայի վրա բարձրացար, ով դեր, տապեցիր քու թանկագին Սուրբ Այրունդ մեկ անգամ ըլլալով, ով դեր, մաքրեցիր, սրբեցիր քու որդիներդ և զավակներդ, ով դեր, և մեր անունները քու գենած գիրքիդ մեջ ընտրիր, ով դեր, Փառք ու դանք ամեն ինչին, ով դեր, նույնպես Սուրբ Հոգի գրագը փոցը մեր մեջ լուսավորեցիր, ով դեր, քու խաղաղությունդ մեր մեջ ընտրիր, ով դեր, մեր լուսապոմպները քու խոսքերովդ լեցուն, ով դեր, մեր աչքերը երկինքի վրա նայելով քու սայներդ նշանները տվեցնե, մեր ականջները բաց լայն նայելով, ով դեր, գսպասե լսելու քու փողի ձայնդ, որ արժանի լան հափշտակվելով քու երկնային հարսանիքի ներկա գտնվելու, Հիսուսի անունով խնդրեմ, ամեն։ Ընտրիք են ետք, դեր Հիսուս քաղաց արավ, որտնեց և տվավ իր աշակերտներուն, և ըսավ ասիգանոր ուղտ է իմ արյունովս։ Ներոջը բատվական արյունը հավիտենական մնային ուղտ է։ Սիրելի քույրեր, եղբայրներ, մեր պրչին դեր Հիսուս Քրիստոսի արյան նմուշը, քինին միասին ըմբենք։ Աստծո Փառք ու դանք իր օրդյալ ներկայության համար, մենք երկու վայրկյան ենք Փառապանության երգով և օրդությունով ավարտենք պաշտամունքի ընթացքը, ուզեմ հիշեցնել, որ ինչպես մեր եկեղեցի սովորությունն է, ամեն գիրակի հյուրասիրություն ունենք, և հյուրասիրությունը մեզ եկու կա Անահիտ Տիրացույանի կողմ է Փառապանության հոգևոր շնորհակալություն կհայտնենք հյուրասիրության համար, և գաղութենք, որ մեզ ամեն մեկուն հյուրասիրությունը Տերոջը Փառքին համարելա, Տեր օրհնի ամեն մեկս։ Հառապանության երկով և օրդությունով այս պաշտամունքի ընթացքը գավարտենք։ Yeah.
մեզ եւ բահե մեզ դեր իր երեսը վերցնե մեր վրա եւ որմի մեզի դեր իր թեմքը բայցարացնե մեր վրա եւ խաղաղություն շնորե մեզի եւ հիմա մեր դեր Հիսուս Քրիստոսի շնորհքը Հոր Աստծո սերը եւ Սուրբ Հոգուն քաղցր հաղորդակցությունը մեզի եւ մեր իներուն հետ լայժմ եւ միշտ հավիդյանս հավիդենից ամեն.